Դուս եկանք Տերյան, այս դեպի Սայատնովա եմ ես ցույց տալիս օպերայի շենքը, այնտեղ Կարապի լիճն է, մոտարապես Բաբաջանյանի արձանի մոտ ենք պայմանավորվել այդ հետ, բայց վատ այն է, որ երաժշտություն է Կարապի լճում, երևի էլի չմուշկներ են քշում, այս է Կարապի լիճը, բայց չմուշկ չեն քշում, հալած է, ինչի է երաժշտությունը չգիտեմ, հեսա մոտենանք, կիմանանք. Սենց իչնենք Տերյանով, սենց իրավիճակը, ոչ մի չմուշկ իհարկե, ես շենքի բակը ես պաստորենց ուստվեցի ձեզ, ես են ծաղիկի խանութնը, անունը չեմ նշում ճիշտ ասած մոռացա. Ու համարը հասանք Անկյուն, Տերյան Թումանյանը, ես Արնո Բաբաջանյանը ու Անահիտ Բուբուշյանը, հրիվետ, ոնց ես, պրծար գործերից, դե մի հատ մատերս կպցրա իրար, սյո, իրարը դենք, դենում ես չէ ինչ երաժշտությունը, ես սախ պտի պագեմ, չգիտեմ ոնց, Հեջ պարշի ովա դեր է այդ երաշտություն ես։ Ես հալելա լրիսա։ Հավի հալելա, հա։ Ոչ գործում ավոչ բան։ Ոչ մեկը չի կշում։ Դեր մեզ ինչ տաք հարդեն։ Հա, լրիսա։ Նստարաններին հանգիստ նստել են մարդիկ։ Երևի մի 15, չէ։ Արի իչնենք դեպի հյուսիսային, աչ նայց ընդել ասաղ երաշտություն երևի, բայց... Չէ, ես որ գալիս է մի ժամ առաջ, նորմալ է, ես կարի մի ժաման է։ Դե ընգելենք պտի քաշենք, գնանք տենանք։ Թրջ Բաբաջանյանը կգժվեր ես երաշտությունը լսեր։ Հա, ապսոս չեմ կարա երաշտությունը թողեմ, դուք էլ լսեիք։ Չնայած ճաշակին ընկիր չկա, կան մարդիկ, որ հավանում են սա։ Կան վաշ է ընկերներով ճաշակներ, ես էլ հյուսիսային ընկանք, սենց կյանքը, ինչ առաջանանք, սենց մի հատ նստարան գտանք, նստեցինք, ու նայում ենք էլի հովա գնում գալի հայ ժողովրդի դրամադրությունը։ Անայ ջանս, ես նստել նստելը, արի գնանք Ֆրանսիա հրապարակի կողմ, կարողա Գևորգնել ընդեղ ըլնի, ընդեղ նստելը ավելի հաճելի կլնի, քան ստե։ Չէ, ինչ ասեցիր։ Ասեցի այո։ Դե գնացինք ուրեմն։ Գնացինք։ Ստեսյուն ասենք հյուսիսային մեր սիրելի պողոտային։ Այն երբ որ ես գալիս էի, շատ է ժողովուրդը, երևում է աշխատանքային ժամներ վերջացել, իսկ հիմա դատարկվել է։ Դե գիտես փողոցի ուղղությունը ահագին լավն է ինքը, այդեղ հարց չկա, կարճ կտրելու ճանապարհ է, շատ լավ ուղղություն է։ Դե Թամանյանը, որ նախատեսել եմ, մի բան գիտեր, ասանք, տեսա ցույց տամ, Կողբացի այս փողոցը, մենք Թումանյանի վրա ենք կանգնած, ես են ատամնաբուժարաննա, այսը, Կողբացին ժողովուրդ, նախկին Տեր Գաբրիելյան, Տեր Գաբրիելյան, այո, իսկ Տեր Գաբրիելյանն էլ ռիվալիտ բան, հեղափոխական ինչ-որ։ Այդ չգիտեմ, գիտես։ Փոխեցին այդ ազգը։ Երև էլի, որ փոխել են։ Անայդա, բայց ստեղ նայի ինչ հին ցուցանակ ես, Եզնիկ Կողբացի, կաղա սա կոմունիստների վախտից անվանափոխած է։ Երբ անվանափոխած, բայց առաջ եղել է Տեր Գաբրիելյան։ Այդ հաստատ, չէ, ես էլ եմ տենց հիշում։
Լավ, եթե ինչ-որ բան սխալենք, մերոնք կուղեն մեզ, ոչինչ։ Ես էլ հասանք Անկյուն, Մաշտոցի հետ, ստեղ միած սենց երիտասարդը նվագում։ Իսկ մենք գնանք մեջքից ուղությամբ, հենց Շահումյան դպրոցնա, Թումանյանը դեպի թանգարան, ու ես անայդ կանանչը արի անցնենք, ես հաճախ չի, որ էլ նումա, հա, բայց 70 վարկյան կա, հանգիստ գնանք, նույնիսկ փողոցը կարամ միացուստոմ, դու գնա, ես էլ սենց են տղանը սկսեց բեսամե մուջին նվագել, անայդ, սենց մուտք են ձևավորել, դեպի օպերայի բակ, Մաշտոցը դեպի վերև, ու ես ինչ աղմկոտ է, գլուխս արդին հոգնեց, փողոցը, հա, ստեղ բայց նստարանները ազատ են բոլորը, դելա այդքան շոգ չի էլի, որ բոլորը զբաղված լինի, հա, այն համարվա բանը չի, չէ, բայց արդեն լավ աշխուժություն է տիրում փողոցներում, ստեղ էլ բակն է, սենց դատարկ, շատերվաններ են, հա, սրճարանները, իս շատերվանա, ոնց որ գիտես, հա, երևի սա շուտով կմիացնեն արդեն երևի, հա, ես այգիների դատարկ սրճարանների երկե տխուր է, շատ մարտի 1-ին Անուշ, 4-ին դիմակահանդես, փետրվարի 18-ին Գայանե, մնացածը 8-ը։ Գնանք ինքը։ Ամսի 20-ին Պիացոլա, Մարիա դե Բուենոս Այրես։ Օպերա տանգո գրածա։ Հա։ Հետաքրքիր է, ի՞նչ է, ի՞նչ է։ Օպերա եւ տանգո։ Ժիզել Արտավաստ Փելեշյան, 80-ամյակն է փետրվարի 23-ին, գրացա, մեծանում կինոռեժիսոր, մեծ մասը դոկումենտալնի ֆիլմեր է Փելեշյանը հանում, բարի պետական մարտի 19-ին, ու լեպսը արդեն հոգիներս հանեց սախ, պաստաղների վրա, ասենց, ասանք Խաչատրյանին, գային աչալուրջ իր տեղում, հա, Գևորգի ձեները լսվում է, այսա գնանք, գնանք ընդեղ նստենք, ես էլ ժողովուրդը փողոց են անցնում, ես կողմն էլ սենց, մենք ընդեղից եկանք, նկարեցի, հետո նկատեցի ժողովուրդ, ես ծառերը կանաչ չեն, ընդե տակից կանաչ լույս է գցած, ժամանակից շուտ ուզում են գարունը գա, են էլ նկարիչը Ռոդենի, ու Կասկադում տենում եք սենց, Ազնավուրի կացարանն է, բայց կողքը նոր են կառուցել, սրճարանը, հա, Հալիսան գողում էր, ասում էր լավն է, երաշտություն կա, չհարցրից, ուղղակի ասում լավ տեղ է, լավ տեղ է, ես երկու սվետաֆոր անցնելը, Հակին, այ բարվեց, շուտ է, այ կպավ, ուզում եմ ասել, Հակին համբերություն է պահանջում, բայց այս անգամ շուտ վառեց, լնայի այդ լույսը ոնց է խապում, իսկականը, այ իսկականը ես գույնի է ամբողջը, դե մոտենանք Գևորգին խնդրենք մի հատ
հրաժեշտի երաշտություն նվագի։ Բայց ուր է, այն վերևն է, հա գնացը։ Ստեղ էր միշտ լնում։ Մամանը ճիշտ է։ Անդեղ էլ Կոմիտասն է։ Ջան, ես գիտեմ ժամանակները, որ իրար հետ էստեղ նստած էինք։ Նստած պնդուկ էինք ուտում։ Ու Գևորգին էինք լսում, հա։ Ու իհարկե Գևորգին էինք լսում, հա։ Պնդուկը Գևորգը էջ քեզ ենք կարոտում։ Շատ։ Անահիտը Գևորգին պատվիրում է։ Прощальный блюз. Տենանք Անահիտի պատվերը ճիշտ հասկացան իրար։ Հեսա կարգավորում է Գևորգը։ Այո։ Ես բլուրը ամեն ինչ արժե։ Էլ մի չապազանցրան է։ Չգիտեմ երկրորդ։ Դրամադրություն ստեղ երաժշտություն է։ Գևորգը սկսեց երգել։ Ոբաման երկում էր Գևորգը խիչի կարա երկի որ։ Մնաք հայր։ Ստեսյուն ձեզ։ Ha ha ha.